Մի հատ շատ փայլուն գաղափար ունեմ։ Մինչև օրվա վերջ չպիտի գնա սուքան։ Մի քայի շատ են, դիմար օրենքի։ Ես երեխա եմ ունեցե։ Օպա, օպա, նիա։ Չեմ դիմանում ուժեմ։ Ռոլիտիցիլիգուն նստած ողբում ես։ Ես էլ չեմ կարող հանդուրժեմ այդ բիծու արարքները։ Ասում որ ես մերսու եմ։ Էլ ավելի խայդարակ ես ինեմ։ Տամուրը մոզաշ։ Ես դանսից։ Ինչ ես ինձ ձեր առնում։ Բա որ հետևանքները հետո վատ լինեն։ Չնա անասում կա, հետը ծանոց ասում է։ Ես էլ ատոմները հատիկ-հատիկ գետնից հավաքեցի, տես։ Full House, այսօր, Armenia TV-ի եթերում։